Շնորհակալություն, պարոն Փաշինյան, Հայաստանը շուտով միանալու է Թուրքիային, Ադրբեջանին, Հնդկաստանին, Պակիստանին, Ինդոնեզիային, Թայլանդին, Կամբոջային, Իրանին, Եգիպտոսին, Քենիային, Նիգերիային, Չիլիին, Կոլումբիային, Էկվադորին, Նեպալին, Լիբանանին եւ Ռուսաստանին, որտեղ պարտադիր է IMEI կոդերի գրանցումը։ Ինչպես տեսաք, ցանկում բոլորը ոչ ժողովրդավար պետություններ են։ Դուք սա ինչպես եք մեկնաբանում, արդյոք սա խնդրահարույց չի, որովհետև ոլորտի փորձագետները նշում են, որ սրանով մարդկանց անձնական տվյալներն է նույնականացվելու, թե որտեղ են գտնվում, ինչ հեռախոս են օգտագործում, ինչ համար են օգտագործում, հա, սա է ձեր, դուք նոր հեգնանքով էիք նշում, որ բռնապետություն է, բայց ըստ էության, եթե սրան են գնում, ըստ փորձագետների, սա բռնապետության, դեպի բռնապետություն գնացող լավ օրինակ է։ Եւ դատական ոլորտի հետ կապված, պարոն վարչապետ, Երվանդ Խունդկարյանը կարծեք թե ամենալավ օրինակն է, թե ինչպիսի վետինգ իրականացրեցիք, որովհետեւ դուք հայտարարեցիք, որ այն դատավորները, որոնց պատճառով մի հետ վճիռներ են ընդդեմ Հայաստանի Հանրապետության կայացվել, պետք է հեռանան կամ հեռացվեն։ Ձեր այդ հայտարարությունից հետո պարոն Խունդկարյանը նշանակվեց Սահմանադրական դատարանի դատավոր, ընդ որում ձեր քաղաքական ուժի խմբակցության կողմ քվեներով։ Սա ինչպես կմեկնաբանեիք, սա էր ձեր արած վետինգը։ Ուրեմն Հայաստանում կա բջջային հեռախոսների միլիարդների ստվերային շրջանառություն։ Եվ պարզ է, որ այդ միլիարդները ստացողները հիմա այդ միլիարդների հարյուրավոր միլիոնները ծախսելու են լոբինգ անելու, որ այդ վայ, հեսա մարդկանց անձնական տվյալները հավաքելու են։ Մենք այդ հարցում լինելու ենք հրապարակային եւ թափանցիկ։ Եվ եթե չլինեն երաշխիքներ, որ մենք մարդկանց անձնական տվյալները ձեր ասածի համատեքստում չենք հավաքելու եւ չենք օգտագործելու, մենք այդ համակարգը չենք ներդնի, բայց մենք ակնկալում ենք նաև, որ փորձագիտական հանրությունը, այդ թվում լրագրողները մեզ ասեն, թե ստվերային շուկայի դեմ ինչպես է պետք պայքարել։ Եվ ընդ որում մաքսային մասով չէ, գրպանով մարդիկ բերում են, գրպանով մարդիկ բերում են։ Այսինքն սահմանափակում չկա։ Գրպանով մարդիկ գնում են, գալիս են, բերում են, գնում են, գալիս են, բերում են։ Հիմա մարդկանց բոլոր գրպանները հատ-հատ ստուգենք, պետք է ասեք, հա, բռնապետական երկիր է, մարդկանց գրպաններն են մտնում։ Այսինքն չգիտեք ոնց է դա տեղի ունենում։ Այսինքն ինչքան կարելի է ձևացնել, թե մենք չգիտենք, թե ինչ է կատարվում Հայաստանում։ Գնանք փակենք խանութները, փակում ենք, ասում ենք, հա, բաներին, քաղաքական հակառակորդներին հետապնդում են։ Բայց ստվեր է։ Երկիրը եկամուտներից զրկվում է, թոշակառուն թոշակից է զրկվում, երեխան դպրոցից է զրկվում, մանկապարտեզից է զրկվում, համայնքը ճանապարհից է զրկվում, լուսավորությունից է զրկվում, բայց հարցերին պետք է անդրադառնալ, թե չպետք է անդրադառնալ։ Շատ լավ, լավը չի այդ համակարգը, ալտերնատիվը տվեք, ալտերնատիվը տվեք։ Հա, բոլորն ասում են, բանա, մաքսայինը թող վերահսկի։ Մաքսայինում աշխատավարձեր ենք բարձրացնում, որ հակակոռուպցիոն, ասում են, վայ, մաքսայինի աշխատավարձերը բարձրացրին, եւ այլն, եւ այդպես շարունակ։ Կամ այնտեղ, որտեղ մարդու գործոնի վրա է թողնվում, միշտ էլ գտնվելու է մարդ։ Միշտ էլ գտնվելու է մարդ։ Այդ, այսինքն ակնհայտ չի դա։ Պետք է համակարգեր գործեն, որոնք երաշխավորեն դա։ Ես ասում եմ, եթե թող լայնորեն քննարկվի, բաց թող քննարկվի, եթե պարզվի, որ դա մեր քաղաքացիների ազատությանը սպառնում է, մենք չենք անի այդ։ Բայց հարցին պետք է պատասխանենք, այդ ոնց շուկայի վերահսկողությունը ոնց պետք է անենք։ Եվ բազմաթիվ եվրոպական երկրներում նմանատիպ համակարգեր են գործում։ Եվ էլի եմ ասում, այն երկիրը, որ ուզենա ինչ որ տվյալ հավաքի եւ այլն եւ այլն, պետությունը միշտ էլ, եթե ուզենա, կարող է գտնել լծակներ։ Եթե ուզենա, կարող է այնպես անել, սկի դրա մասին չկռահեն էլ։ Խոսքը դրա մասին չի։ Միլիարդների ստվերային ապօրինի շրջանառություն է տեղի ունենում։ Ձեզնից են գողանում, բոլորից են գողանում, քաղաքացիներից են գողանում։ Այս խնդրի մասին է խոսքը։ Ինչ վերաբերում է դատական համակարգին, այսպես թե այնպես դատավորները անձեռնմխելի են, թե եւ ցկյանս պաշտոնավարում են։ Այսինքն անկախ նրանից որտեղ են պաշտոնավարում, պաշտոնավարում են։ Հա, չընտրվել կլիներ վճռաբեկ պալատի նախագահ, ասինքն ինչ։ Այսինքն ինչ եք մի անձի վրա կենտրոնանում։ Լավ եք անում։ Ես էլ եմ ասում օրինակով, շատ լավ, Սահմանադրական դատարանի անդամ չի, Վճռաբեկ դատարանի նախագահ։ Okay։ Լուծվեց մեր։ Բայց ինչին է, ինչին է։ Ինչի, ասենք մենք մի քանի անուններ ենք տենց դրել, բան, հրապարակ, ու անընդհատ իրանց թիրախավորում ենք։ Այն որ բազմաթիվ նախկին պաշտոնյաների որ զավակներ, փեսաներ, հարսներ եւ այլն դատավոր են, այդ չենք, նրանց անունը ոչ մեկ չգիտի, որովհետեւ ոչ լրատվամիջոցներն են նրանց անունները տալիս, ոչ մեկ նրանց անունը չի տալիս։ Իսկ նրանց իրանց համար ասեն իրանք իրանքը տեղ չեն, ասինքն մի քանի լրատվամիջոցները, այդ թվում լոբինգներով ինչ որ մարդկանց, ինչ որ մի քանի անուններ են դուրս բերել, ու սենց ասում են, վայ, այս մեկը, վայ, այն մեկը։ Այսինքն այդ երկու անունը ու հիմնականում դիպուկ չեն այդ անունները։ 10, հա՞։ Բա հրապարակ ենք, պետք է ասեք, դատական համակարգի վրա ճնշումներ են գործադրում, չպետք է ասեք։ Հենա նոր ասում եք, հրապարակային բան եք տալիս, հրահանգներ եք տալիս։ Հրապարակ ենք, պետք է ասեք, մարդկանց թիրախավորում ենք, դատավորները պաշտպանված են։ Չեք ասելու, ասելու կան, բռնապետական ռեժիմ են սահմանում, դատավորներին ուզում են առնեն վերահսկողության ներքո։ Բայց դուք գնացեք հետաքրքրվեք, ինչի՞ չեք հետաքրքրվում։ Ում դուստրերն են, ում որդիներն են, ում փեսաներն են, ում հարսներն են։ Ինչի՞ չեք անում։ Բա հետաքննեք։ Բա այդ եմ ասում, գուցե խնդրահարույց չեն, բա այդ ձեզ համար եւ ոչ միայն ձեզ համար խնդրահարույց չեն։ Պարոն Մակարյան, թույլ տաք մյուս գործընկերների հարցերը։ Լսեք, այդ ոնց է դուք գիտեք, Աննա Հակոբյանը երբ ոնց է ջղայնացել, ինչ է ասել, ինչ տրամադրությամբ եւ ում է ասել, որտեղ, բայց չգիտեք դատավորներից ով ում բարեկամն է։ Խելագարվելու բան։ Հա, հա, գիտեք, դե ուրեմն դուք ասեք ցուցակը ինձ։ Մանվել Գրիգորյանին դստեր է նկատի ունի։ Հարգելի լրագրողներ, երկխոսությունը դադարեցնենք, թույլ տանք, որ մյուս լրագրողների հարցերը հնչեն։ Չէ, ես նկատի ունեմ, այս բռնապետական երկրում, որտեղ ձեզ պետք է ինչ-որ բան իմանալ, գիտեք, ամենաբան կառավարության որ սենյակում ինչ խոսացին, ով ինչ ասեց, դա գիտեք, իսկ չգիտեք ով ում հարսն է, ով ում փեսեն է։ Հոյակապ է։ Հարցը Հանրային ռադիո։ Իհարկե կա խնդիր։ Իհարկե կա խնդիր։ Հանրային ռադիո հարցում։ Բայց ուրիշ խնդիր էլ կա։ Ես ասում եմ 2017 թվի համեմատ 2025-ին բյուջեի հարկային եկամուտները 135%-ով աճել են։ 135%-ով։ Բայց ինչի հաշվին։ Բա մենք գայինք, որովհետև ամենտեղ մի հատ լոբինգ կար։ Դրոշմապիտակներն էինք փոխում, էլի ասում էին, վայ, էս ինչ կոռուպցիոն գործարք է, որովհետև իրանց ջեբերինը ցամաքում էր։ Որն է ինչ անում ենք ԶՊՄԿ-ում, հա, դուք կոռուպցիոն գործարք է։ Պետությունը մասնաբաժին է ստացել, ասում են կոռուպցիոն գործարք է։ Որ տանեի աղբորս տայի, ոչ մեկ չէր հիմա, ասենք մի հատ Կիպրոսում, մի հատ Պանամայում գրանցելով, ժամանակին ով գիտեր, որ Միշիկինն է կամ էս մեկինն է, կամ էդ ում էր հետաքրքրում։ Մասնավոր, ոնց որ Ռոբերտ Քոչարյանը բանում, Ռոբերտ Քոչարյանն ու կարծեմ Կարեն Ճշմարիտյանը բանի Հաղթանակ զբոսայգում օտարերկրյա ներդրումներ են արել։ Մի հատ էլ բանի, ասենք, այդ մի հատ էլ Ժորժիկի բերել են բանը, երևի միջազգային բոմժ կոստյում, գալստուկ էին առել, կանգնեցրել, ինքն էլ միջազգային ներդրողներ, սենց կանգ լրագրողներն էլ սենց նկարում էին, հա միջազգային ներդրող է եկել է։ Ասենք ոնց որ ձեռ առնեք իսկականից։ Ասում են, հա, Նարեկ Բաբայանը աշխատավարձ է ստանում, մարդը աշխատավարձ է ստանում։ Ասենք իրավունք չունի աշխատավարձ ստանալու։ Ով։ Նախկին տերը, նախկին Նարեկ Բաբայանը սեփականատեր է, վարձու աշխատողը աշխատավարձ է ստանում։ Գալիս եք ասում եք նախարարը էս ինչ շենքում տուն է առել։ Լսեք, Հայաստանի Հանրապետության 50,000 ընտանիք, ես ասեցի մի օր, մի անգամ ասացի, այդ հարցերը փակվեց։ Մի անգամ ասացի, հեսա պարզելու ենք լրագրողներից ով է տուն առել, վերջ էլ հարց տվող չեղավ։ Հեսա դուք եք առնեք, դու դա նորմալ է։ Բա հեսա դուք եք առնեք, ու դա նորմալ է, որովհետև բանի եկամը կառավարությունը էականորեն համաֆինանսավորում է, որ դուք, մենք չենք ուզում դուք տուն չառնեք։ Մենք հա չենք փակել։ Չենք փակել։ Չարենցավանում գործում է, Չարենցավանում հեսա կսարքեն։